սկսենք առաջին հարցից զինվորական ծառայության եւ զին ծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին հիմնական զեկուցող երկրորդ ընթերցում հիմնական զեկուցող Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան։ Պարոն նախարար, խնդրեմ։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, Ազգային ժողովի կողմից առաջին ընթերցմամբ ընդունված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծի համաձայն նախատեսում է շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 24-ամսյա ժամկետը փոխարինել 18-ամսյա ծառայության ժամկետով, դրա գործողությունը տարածելով 2026 թվականի հունվարի 1-ից հետո պարտադիր զինվորական ծառայության զորակոչվող քաղաքացիների վրա։ Ծառայության ժամկետի կրճատումը չի տարածվելու 2026 թվականի հունվարի 1-ի դրությամբ պարտադիր զինվորական ծառայության մեջ գտնվող զին ծառայողների վրա։ Առաջին ընթերցման շրջանակներում օրենքի նախագծի վերաբերյալ Ազգային ժողովի պատգամավորների կողմից առաջարկություններ չեն ներկայացվել եւ կառավարության նախաձեռնությամբ փոփոխություններ չեն կատարվել։ Խնդրեմ հավանություն տալ երկրորդ ընթերցման ներկայացված օրենքի նախագծին։ Շնորհակալ եմ։ Հարցեր նախարարին Գեղամանուկյան, խնդրեմ։ Առաջին ընթերցման ժամանակ գործողման էի, դրա համար ներկա չէի նիստին, բայց հրապարակային դիրքորոշումը մանրամասն ներկայացրել եմ։ Պարոն Պապիկյան, մի հատ այսպեսի, որ ասում եմ, որ շատ հապշտապ էր, տեսեք, այս օրենքը, որ մտավ ուժի մեջ, պարտադիր զինվորական ծառայությունը դառնում է 18 ամիս, բայց գործում է եւս մեկ օրենք, Հայկ Սարգսյանի հեղինակած օրենքը, այդ բանակից խուսափածների, որոնք վճարման դեպքում ինչ-որ ժամկետներ են, բայց այդ օրենքը շարունակվելու է գործել, որտեղ նշված է 24 ամիս։ Այսինքն բազմաթիվ օրենքներում անհամապատասխանություն է, ոնց են հասցնելու, որ բոլոր օրենքները համապատասխանեցվեն այս ձեր ներկայացրածին։ Շնորհակալ եմ։ Նշեմ, որ պարոն Սարգսյանը նույն օրենքի շրջանակներում նոր փոփոխություն է առաջարկել, որը կառավարության կողմից հավանության է արժանացել։ Ենթադրում եմ դրա շրջանակներում հնարավորինս արագ կարող ենք դա փոխել, եթե նման հարց է ծագել, նաև մեր իրավաբանական վարչությունը կարծում եմ այստեղ անելիք կունենա։ Որտեղ ենթադրում եմ, որ բազմաթիվ օրենքների մեջ այդ 24 ամիս, 18 ամիս անհավատացականություն է, ճիշտ կլինի, որ շատ արագ կարգով է տարվել։ Շատ լավ։ Հարցեր չկան ուրիշ։ Հարակից զեկուցման համար ձայնը տալիս եմ ինձ։ Հարգելի գործընկերներ, առաջին ընթերցման ժամանակ, երբ որ Գեղամանուկյանը բացակայում էր, մենք բովանդակալից շատ մանրամասն քննության ենք ենթարկել եւ ըստ էության այս փոփոխությունը այն բարեփոխումների շրջանակներում է, որը որ մեզ նախատեսված է բանակի հիմնական process-ները բարեփոխված տեսնելու շրջանակներում։ Ուստի առաջարկում եմ կողմ քվեարկել կառավարության տվյալ նախաձեռնությանը։ Հարցեր հարակից զեկուցողին։ Հարցեր չկան։ Եզրափակիչ ես խոսքի կարիք չունեմ, դուք։ Շնորհակալ եմ, ես կարճ կխոսեմ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, օրենքի նախագիծը այն կարևոր մասերից է, որը նպատակաուղղված է Հայաստանի Հանրապետության բանակը պրոֆեսիոնալ դարձնելուն, այն բխում է կառավարության հնգամյա ծրագրից եւ կարծում եմ, որ այն հնարավորությունը, որ ստեղծվել է, նաեւ մեր համատեղ աշխատանքի արդյունքն է, մեր կատարած օրենսդրական փոփոխությունների արդյունքն է եւ քանի որ կա դրա համար հիմք, կառավարությունը որոշում է ընդունել այս օրենքի նախագիծը անցկացնել հիմա եւ կարծում եմ սա հանրային մեծ հետաքրքրություն ներկայացնող փոփոխություն է եւ խնդրում եմ կողմ քվեարկել երկրորդ ընթերցմամբ այն հաստատելու։ Հարգելի գործընկերներ, քանի որ արտահերթի օրակարգում կառավարություն դրել, մեր քվեարկելու անհրաժեշտություն չկա։ Կա։ Շատ լավ, ովքեր են կողմ երկրորդ ընթերցմամբ այս նախաձեռնությունը լիագումար նիստերի օրակարգ մտցնելու կողմ, դեմ, ձեռնպա, երկուս դրական եզրակացություն ստացանք, պարոն նախարար, շնորհակալություն։